Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից պատասխանեմ մի հարցի, որի մասին շատ ենք խոսացել մենք, բայց եթե պետք է լիք ավելացնեմ ես մի քանի բաներ, որպեսզի մեր մտքերը բացվի, որպեսզի ճիշտ հասկանանք Աստծուն։ Դա այնքան կարևոր է, ասելներ, աշխարհի վրա չկա մի բան, մի գանձ, որ այդքան կարևոր լինի, քան Աստծո խոսքն է։ Աստծո խոսքը շատ կարևոր է, որովհետև թե երկրի վրա, թե երկնքում մենք առատու ոնց ասեմ, մենք աստվածներ, աստու որդիներ ենք, եթե աստու խոսքը ունենանք մեր մեջ ու պահենք, դրանից թանկ բան գողություն չունի, սիրելիներ։ Լավ, աղոտ կանենք ու կխոսենք այդ մասին։ Ամենակարող իմ աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, մենք մեծարում ենք քո սքանչելի անունին, Տեր, իմ աստության աղբյուր ես դու, օրհնյալ իմ աստված, դու Տեր ու Փրկիչ ես, որ ամեն մարդու առաջնորդում ես, ինչպես մի ծնող իր երեխայի ձեռքից բռնած, կառաջնորդի ճանապարհի մեջ, կառաջնորդի խոչընդոտների մեջ, այնպես էլ դու ես մեզ փորձությունների մեջ, մեր ձեռքից բռնած առաջնորդում իմ Տեր, փառք ես, մենք խոնարհում ենք քո առաջ, խոնարհում ենք ու մեծարում ենք քո սքանչելի անունը, որին արժան ենք, Հայր որդի ես Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Ամեն։ Տեսեք, սիրելիներ, մի հոգի այսպիսի ինձ հարց է տվել. Խնդրում եմ խոսեք ամուսնության մասին. Ըստ աստվածաշնչի, կարելի է տարբեր եկեղեցիներից մեկը մյուսի հետ ամուսնանալ, կամ անհավատի հետ ամուսնանալը. Եղունկ կտրելը, մաս կտրելու, շալվար հագնել, արգելում են. Դա ճիշտ է, թե հոգևոր խորհուրդ կա։ Ես այս մասին խոսացել եմ, սիրելիներ, նորից կասեմ, կարճ կամփոփենք այդ մասին, սիրելիներ։ Իսկ ամուսնության մասին մյուս եկեղեցիների հետ, իհարկե կարելի ամուսնանալ, իհարկե, բայց ամեն բանից առաջ աշխարհի մարդիկ էլ, երբ որ աղջիկ են տալի մեկին կամ աղջիկ են վերում իրանց տուն, իրանց իմաստությանն են տեղ տալի։ Նախ իմանում են աղջկա կենսագրության մասին, հետո ծնողների կենսագրության մասին, հետո իրանց, չգիտեմ, ապրած տարիների մասին, հետո նոր որոշում են կայացնում։ Կամ տղեն, երբ որ ծանոթանում է մի աղջկա հետ, հո հենց միանգամից չի տեսնում գեղեցիկա վերցնում ու վերմատում։ Նախ ծանոթանում է իր բնավորության հետ, որտեղ գեղեցկությունը իր տեղն ունի, բան չունեմ ասելու, բայց դե նաև բնավորությունը, նաև ներսի հատկությունները պետք է բարի լինեն, պետք է համ ընկնեն տղու բնավորության հետ, սենց ասած, որպեսի սիրեն իրար, սենց ասած, որովհետև աստվածաշնչի մեջ գրված է, աստված ինչ գործ ունի Բելլարի հետ, նու սատանին ու աստված լույսն ու խավար իրար հետ ինչ գործ ունեն, ես սա օրինակ եմ ասում, սիրելիներ, որտեղ բարին արդարի չարի հետ չի կարա գործ ունենա, չարն էլ բարիի հետ չեն կարա համատեղեն, ենի պետք ասի գողանակ, ենի ասի չէ, ենի ասի չէ պտի գողանակ, ենի չէ պտի գողանակ, չեն համակերպվի իրար հետ։ Սպասենք թող պոեզն անցնի, սիրելիներ, ինքը վրա զայել է միասանից։ Նույնպես եթե դուք, սիրելի հարցտվող, ամուսնացնում եք երեխա կամ հենց ձեր մասին եք գրել, ես չգիտեմ, դուք պետք է սկզբից մտածեք, տեսնեք, ում հետ եք ամուսնանում։ Եթե ես ամուսնացրել եմ 5 հատ աղջիկ ունեմ, ես ամուսնացրել եմ 3-ին, եւ շատ եմ մտածել ու տանջվել, ես ամուսնացնեմ իրան այդ տղու հետ, այսինքն համաձայնվեմ ամուսնանալ, թե չէ, որտեղ իմ երեխեքը, ասենք, ոնց ասեմ, իրար հետ գաղտնի ինձանից, ծնողներից գաղտի, մանչեն եկել, հետո նոր եկել մեզ ասել, ուղղակի միջնորդել են, եկե մեզ ասել են, մենք էլ քննել ենք, իմաստությանը մեր տեղիք ենք տվել, արդյոք արժի, արդյոք պետք է այդ տղային տալ, թե չէ։ Իմաստությունը շատ կարևոր, աշխարհի մարդիկ էլ են նույն իմաստությամբ քննում ու վարվում։ Սիրելի հարցվող, տեսեք, եթե ես իմ աղջկան, լավ, սենց օրինակ ասեմ, իմ աղջկան ամուսնացել եմ, մեկը Հայաստանից, մեր շատ հարազատ, շատ մտերի մեկը միջնորդեց, թե սենց լավ տղա կա, եւ այլը, մի խոսքով, եվ ես աղջիկը, ես համաձայնվեցի, ինքան համաձայնվեցի, որ տղուն դեռ չտեսած համաձայնվեցի, որովհետև այդ մարդիկ ինքան վստահելի էին, որ Հայաստանից զանգում էին ինձ, դրա համար ես վստահեցի իրան, բայց ես սենց թե նենց ինչքան էլ վստահեմ, պետք է տեսնեի իրան, երբ որ տեսա այս տղուն, արտաքինով գեղեցիկ տղա էր, սկզբից ցույց տվեց, որ ինքը, նու դե բնականաբար
սկզբի ցույց են տալ իրաց լավ նորմալ, բայց երկար չէ, որովհետև երկար եթե մնան Կերևա, իրաց դիմակը ասենց ասած կբացվի, ոնց որ կան, դա Կերևա, ճշմարտությունը իհայտ կգա։ Ու ես իրան հավատքից խոսացի, եթե ինքը ասեր ես չեմ հավատում ասում, ես երբեք չէի տա աղջիկ այդ տղուն, երբեք չէի տա, ինչքան էլ լավ լներ, ինչքան էլ պաշտոն ունենար, ինչքան էլ փող ունենար, ես չէի համաձայնի դրա հետ։ Իսկ ինքը ինձ ասեց, որ հա, ես հավատում եմ ասուն, ես եկեղեցի եթում եմ, արդեն սկսել եմ գնալը, ծխելը թողել եմ, մեկ-մեկ եմ խմում, էդ էլ չեմ խմի, հաջող պոեզիա։ Համաձայնությունը ոչ թե տվի, այլ ասի ճանաչեն մի քիչ, սկսեցին շփվել, շուտով գայսեր մեր տուն ինքը։ Եվ կամաց-կամաց ես տեսա իրա մասին հետաքրքրվեցի, տեսա, որ խմած տեսել եմ փողոցում, այն աշճանի խմած, որ գլորվենք ելա ցեխերի մեջ, 20-ական տարեկան 7000 տղա։ Ես արդեն սկսեցի վախ ապրել, հասկանում եք, իմ իմաստությունը արդեն սկսեց վանել այդ տղուց։ Ինքը ինձի խապել էր, որ գնում եմ եկեղեցի, թարգել եմ, էլ չեմ բան անելու, հավատում եմ, աղջկանս համար էր արել այդ ամեն ինչը, բայց կամաց կամաց շփվելուց հետո երևաց ով է ինքը, ու ես մի անգամից կտրուկ ասի գնացեք, ոչ, մի խոսքով արգելեցի, չթողեցի։ Հաջորդ մի հատ ուրիշ տղա, նորից նույն իրավիճակով, նորից միջնորդության պահով, ես էս տղու հետ ծանոթացա, էս տղուն ես ձեզ անկեղծ եմ ասում, սիրելի հարստվող, որ էս տղու պես տղա, իր ազնվությունով, իր համեստությունով, իր գիտելիքներով, ես հավատացյալների մեջ քիչ մարդիկ եմ տեսնում։ Ինքը աշխարհի մեջ էր հավատքից ընդհանրապես կապ չուներ, եկեղեցի էր գնում, քարետաժ եկեղեցիներ, մոմ էր վառում ու գալիս էր, ասում էր, հա, ես եկեղեցի հետ եմ, մոմ եմ վառում, անկեղծ ասեց ինքը, բայց Քրիստոսի մասին, փրկության մասին, խորը ու մանրամասը չգիտեր ինքը։ Եվ երբ որ մենք խոսացինք իրա, ես զգացի, ես տեսա իրա հոգի, հասկանում եք, Աստված տվեց ինձ այն իմաստության հոգի, որ ես քննեմ այդ մարդուն ու տեսնեմ արժանիա թե չէ։ Եվ իրանք ամուսնացան, սիրելիներ, ամուսնացան, մինչև հիմա ինքը եկեղեցուն պատասխանատու եղբայր է, վազքի մեջ, ողորմության մեջ, ամեն ինչի մեջ առաջան գնում, առաջի տեղն է, նախանձավոր է արդարությանը, նախանձավոր է սիրուն, լրիվ անհավատիր ինքը ես որ տվեցի իրա, աղջկանս։ Ինչ եմ ես ուզում ասեմ, այս օրինակով սիրելիներ, որ քո իմաստությունը պետքա տեղ տաս, աստվածային իմաստությունը, եթե դու 50-ական եկեղեցում ես ծառայում, ապաշխարում, իսկ մի հատ Եհովայի վկայա գալի, որ քեզ քո հետ ամուսնանա, ուզում ա քո հետ ամուսնանա, դու նորից քո իմաստությունը տեղ տուր, Եհովայի վկայի հետ, որ դու ամուսնացած, ձեր վարդապետությունները տարբեր ա, եկեղեցիները, հավատացյալները իրար հետ յոլա չեն եթեմ, ես չգիտեմ, հասկանում եք, մի հատ օրինակ ասեմ, մեր գյուղից մի հատ տղա, մի հատ Եհովայի աղջկա առավ, տղեն թեև անհավատ էր, բայց տղու ծնողները հավատացյալ էին, 50-ական էին, Եհովայի աղջկա հետ ամուսնացավ, և այդ աղջիկն էլ Եհովայի վկա չէր, ուղղակի իրաց ծնողներն էին, Եհովայի վկա, ստեղ էլ ծնողները 50-ական էին, մի խոսքով, իրանք ամուսնացան իրար հետ, երեխեք ունեին, բայց ընտանիքով չէին միաբանվում իրար հետ, որպես խնամի, որպես հույր, գային, կեթային, կամ եթե վարդապետության հարցերը վիճումին իրար հետ, չէին յոլա հետը։ Այս աղջիկը մի օր հիվանդացավ, արդեն 2-3 հատ երեխա ուներ, հիվանդացավ, ծանր հիվանդություն ուներ, որ պետք է ոպերացիա անեին, արյուն էին ուզում, ներարկեին, որ ոպերացիա անեին, աղջկա ծնողները չթողեցին, որ արյուն տան, տղու ծնողներն ուզում են, աղջկա ծնողները չէ, նորից ընդհարում է լավ իրաց մեջ։ Ես չգիտեմ, կարծեմ ստիպելով տղու ծնողները արյուն տվեցին ու հիմի փրկվեց այդ աղջիկը, հիմի ապրում է իր երեխեքի հետ, իր երեխեքի մոտ։ Ես ինչի համար այսքանը պատմեցի, սիրելի հաստվող, նայեք, եթե դու ուզում ես ամուսնանաս, դու պետք է տեսնես մի մտքի եք թե չէ, աշխարհի մարդիկ միջև անգամ ամուսնանում են, իրար հարցնում են, ինչ կերակուր ես սիրում, ինչ գույն ես սիրում, ինչ հագուստ ես սիրում, ինչ կինո ես սիրում, ինչ երաժշտություն ես սիրում, ինչ ոճի երաժշտություն կամ կինոներ եք սիրում, հասկանում եք, նոր են ամուսնանում, բնավորության գծերը պետք է բռնի իրար, եթե իմ մեջ արդարության բնավորության, Քրիստոսի բնավորության գծերն ա, իսկ իրա մեջ մի ուրիշ բնավորության գծ ա, մենք բնականաբար յանքում իրար հետ չենք կարող խաղաղ ու հաշտ ապրենք, դրա համար ես չեմ կարող ասեմ ամուսնացի կամ թե մի ամուսնացի, ես մի խորհուրդ կտամ, որ շատ լավ կլնի, եթե մի եկեղեցուց ըլնեք դուք,
տղեներ աղջիկներ մի եկեղեցուց ամուսնանան իրար հետ։ Շատ լավ կլինի, որտեղ դուք մի մտքի վրա եք, ձեր պրոբլեմները մի անգամից լիքը պրոբլեմներ վերանում ա ձեր միջից։ Վեճը, կռիվը, բաժանությունը, շնությունը, սուտը եւ այլ եւ այլը, որտեղ երկուսն էլ հոգեվոր կյանքի մեջ եք։ Աշխարհի մարդիկ ամուսնանում են, իրաց կյանքի ընթացքում են դրանք վերացնում, երբեմն գնում են տես բաների մեջ, բայց հավատացյալի մեջ մի անգամից արդեն վերանում է այդ բանը, արդեն ասում ձերքերի մեջ եք դուք։ Լավ կլի, ատենց լի, բայց եթե, նորից եմ կրկնում, եթե լավ տղայա, օրինակ ես փրկության պատճառ դարձա իրանց ընտանիքին, ես իմ փեսու ընտանիքին, իրա հերն են մերն էլ հավատքի մեջ են, արդեն քուրը փեսեն, հորողբերները լսում են ասու խոսքը, այն ժամանակ, որ ընդհանրապես չէին լսել, հիմի լսում են ասու խոսքը, կամանց, կամանց կգան դարձի, հասկանում եք, կամանց, կամանց աստված կթափանցի իրանց տուն և իրանց ընտանիքները կփրկվեն։ Ինչ վատ բանա, վատա, թե մենք վաժանվենք, մենք սուրբ ենք, դուք պիղծ եք, գնացեք, չենք ուզում, դա վիրավորական ա, դա հպարտության միջև աստվածաշունչն էլ թույլ չի տալի այդ տիպի բաները, իրանց անձերը կջոկեն, ասում ա, Հուդայի թղթի մեջ ասում, սրբի տեղ կդնեն, կառանձնացնեն իրանք, իրանց, մթում իրանք սուրբ են, հասկանում եք, սենց մտքեր կան, դրա համար, ինչի համար եմ ես ասում, օրինած գրքի մեջ, եփեսացիների մեկ 15-17 համարները կարդացեք, իմաստության հոգին ա պետ մեզ, որ մենք իմաստությունով քննենք ու զանազանենք, աղոթքով, որ Տերը, արդեն Տերը կտա, հասկանում եք, ոչ մի ծնող չի ուզի իր երեխեն վատ ճակատագրի, վատ բախտի մեջ ընկնի, ոչ էլ ոչ մի տղա կամ աղջիկ ուզի, որ վատ կողակից ունենա ու իր ամբողջ կյանքը ըլնի վեճի ու կռվի մեջ, ոչ մեկ չի ուզենա, դրա համար ավելի լավ ա սկզբից ձեր իմաստության հոգիով, աղոթքով, տեսնեք այդ հատկությունները տղու կամ աղջկա մեջ, հետո նոր ամուսնանաք սիրելին, որտեվ աստվածաշնչով եթե մենք նայենք, աստվածաշնչի մեջ շատ կանայք կային, որ օտար ազգի էին, բայց ամուսնացան իսրայելի մարդկանց հետ, իսրայելի ժողովրդի հետ, թեև աստված արգելեց օտար ազգի կանանց հետ ամուսնանալը, ես ասեմ սրա խորհուրդը մի փոքր, երբ որ ես, տեսեք Եհովայի վկաներին ու 50-ականերին բերեցի օրինակ, լավ, սրա վրա էլ հենց օրինակ նորից ասեմ, եթե ես ասում եմ Քրիստոսն Աստված ա, Եհովայի վկան ասում Աստված չի, օտար ենք մենք, օտար ազգ ենք իրար, Աստված արգելում ասում ա, մի ամուսնացեք, եթե ինքը խմմ ծխմ ա, ես չեմ խմմ ծխմ, ես զզվելի ա այդ իմ համար, ես չեմ ընդունում իմ ներսով դա, իսկ ինքը ընդունում ա իր ներսով ու անում ա, հայ հոյում ա եւ այլ եւ այլը, մենք բնականաբար օտար ենք իրար, Աստված ասում ա, օտար ենք, մի ամուսնացեք, չտաք աղջիկ իրար հանկարծ, վայ տունն ա մնացե տարիք աղջկանս մեծ ա, կանի տան պրծնեմ, չէ, տես բան մի արեք, ամբողջ կյանքը երեխեքի բախտի վրա սենց ասած քարկը գցեք, մեր ժողովրդական լեզվով ասած, դրա համար սիրելիներ, օտար ազգի հրութներ, օտար ազգի հրութի երանքից Քրիստոսը ծնվավ, Պոսի, ով աստվածաշունչը կարդացել ա կիմանա, լիքը օտար ազգի կանայք կային, որ առան իրանց երանքից Քրիստոսը ծնվեց, իսրայելի ժողովրդի հետ ամուսնացան, ինչի համար հրութի հետ Մոսը ամուսնացավ, որովհետև հրութի մեջի արդարությունը, սեր, ասես քո աստվածը իմ աստվածն ա, սիրեց այդ աստծուն, հասկանում եք, կինոն տեսեք, հրութի գիրքը կարդացեք, սիրեց, դրա համար տեսավ Մոսը, որ այս աղջիկը իսրայելի ժողովրդի աղջիկներից ոչ մի բանով պակաս չի, մի բան էլ մի ավելա էլ է, ու ամուսնացավ, եւ ամուսնությունը բերեց նրան, որ իր երանքից Քրիստոսը փրկիչը մեր ծնվեց, հասկանում եք, միտքը սիրելիներ, ձեր իմաստությանը աղոթքի միջոցով ասուն անպայման խառնեք այդ գործին, առանց ասու ոչ մի գործ մի արեք սիրելիներ, ձեր հրապուրանքներին, ձեր բաներին, էմոցիաներին տեղիք մի տվեք, սառը գլխով մտածեք, լուրջ մտածեք, երկար մտածեք, որովհետև մի կյանք ա ձեզ տրված երկրի վրա, ու այդ մի կյանքն էլ պետք ա միասին ապրես իրա հետ, ինչի համար դժոխ ոնց որ ապրես, դրա համար սիրելիներ, ես չեմ կարա ձեր հարցին պատասխանեմ, աստվածանից առեք, ինչ որ կանեք, եւ իմաստության գագաթնակետին հասցրեք ձեր ամեն քննությունը, նոր այդ քայլը դիմեք, այդ քայլին դիմեք, տեսեք, երկրորդ, այսինքն ոչ թե երկրորդ, այդ նույն հարցտվող շարունակության մեջ ասում ա, եղունգ ներկելու, մաս կտրելու, շալվար հագնելու արգելում են, դա ճիշտ է, թե հոգևոր խորհուրդ է, դե բնականաբար արդեն հասկանալի ա, որ աղջիկ այս հարցտվողը կամ կինը այս հարստվողը, եղունգ կտրել, մաս կտրել, շալվար հագնել, սիրելիներ, աստվածաշնչի մեջ գրված է այդ բոլորը, որ չանեն, շալվարը այսինքն տղամարդու հագուստ չհագնեն, կոնկրետ շալվար գրված չի աստվածաշնչի մեջ, իսկ եղունգ կտրել, մաս ներկել եւ այլ եւ այլը, սրանք
Սրանք սիրելին է, տեսեք, նույն քրիստոնյա եկեղեցում տարբեր եկեղեցիներ տարբեր ձևերի են մտածում։ Մի եկեղեցին ասում է, չէ, պետք է չանես, թեկուզ գեշա տենց փրչոտունքերով կամ մազերով եւ այլը, ավելի լավա տես մնաս, ոնց Աստված քեզ ստեղծել է։ Իսկ այն մյուս նույն եկեղեցի, նույն քրիստոնյական եկեղեցի, նույն ավետարանից ծնվող եկեղեցին ասում է, չէ, քեզ գեղեցիկ ասրա։ Տեսեք, երկուսն էլ նույն Քրիստոսին, նույն Տիրոջն են պաշտում, բայց տարբեր ձևերի, հենց դա է պատճառը, որ բաժանվել են այս եկեղեցիները։ Հիմա տեսեք, իրականությունը որն է, սիրելիներ, ամեն բան պարկեշտությունով, սիրելի քույրիկ, ամեն բան պարկեշտությունով, եթե քո եղունգները գեշա, կամ եթե դու պետք է թունդ կարմիր, կանանչ, կապուտ, այսօր ներգմեն, քարեր են դնում, չգիտեմ ինչ վնդու վլուշկեք են անում իրաց ձեռների վրա, եթե մի տենց անես աշկին գնելու, քեզ ցույց տալու համար, որ տեսեք, քանի հազար ռուբլիով ես եղունգները սարքել եմ եւ այլը, ավելի լավա չանես, ավելի լավա չանես, կարող է դա քեզի դուր է գալի, բայց դա շատ մարդկանց դուր չի գա, շատ մարդկանց դուր չի գա, թեև ես նորից եմ կրկնում, դրա մեջ մեղք չկա, մեղքը քո սրտի միջի դրդումն է, որ դու տենց ես անում, դա մեղք չի, երևույթը ոչ մի բանը մեղք չի։ Իսկ շալվարի մասին, նորից կանանց շալվարը, կանանց հագուստը, կանանցի շալվարներ, որ այդ մասին ուշ չեն դարձնում եկեղեցիները, իսկ հոգևոր խորհրդով շորը շնորհքն է, կինը տղամարդու շնորհքով չլինի, չհագնի, տղամարդը կնոջ շնորհք չունենա, ու ես այդ մասին խոսացել եմ, նայեք այդ տեսաժապավանների մեջ գտնեք, մանրամասը խոսացել եմ, կարծեմ մի քանի անգամ, որտեվ շատերն են տենց հարցեր տալի, շատերին է հետաքրքրում դա։ Սենց, սիրելի քույրիկ, սիրելի եղբայր, ամեն բան, ինչ որ անում ես, ինչ որ անում ես, թե մազերդ կկտրես, մի քաչալասրած տեղանքից տեղը թող, ոնց որ արտասահմանյան չգիտեմ ինչ մարդիկ են անում, դա դու չես էլ անի, ես գիտեմ, ես հասկանում եմ, որ հոգևորը դա դրան չի էլ ձգտի, ուզում ա մի թեթև գեղեցիկ լինի, եթե մեկի մազերը կանգուռա, խճճված ա, ասես բանա, թե թող կտրի, թող ներկի կամ, եթե ուրիշ գեշա եւ այլը, բայց ոչ կանանչ կարմիր կապուտ, որ տարբերվի, հասկանում եք, առաքինության մեջ ամեն ինչը, սա է Տիրոջ կամքը, որ առաքինի լինես, որ առաքինի լինես, ես նորից եմ կրկնում, դրանց մեջ մեղք չկա, բայց նորից եմ ասում, որ սրտի դրդումն է մեղքը մարդու։ Ես մի օր կներեք, ես էլ ասեմ ու վերջացնեմ, մի մեկը երևի եղբայր էր, չգիտեմ, հարց էր տվել ինձ, թե պարել կարելի է եկեղեցում, պարում են ուրիշ եկեղեցիներում, ընգնում են, չգիտեմ ինչ են անում, ես ասի, պարելու մեջը վատ բան չկա, Աստվածաշնչի մեջ շատ տեղեր է շեշտված, գրված, որ Իսրայելի ժողովուրդը պարեն ծնծղաներով, թմբուկներով, կանայք, պարում էին ծերերը, պարում էին, շատ տեղեր կա գրված Աստվածաշնչի մեջ, ու այս հարց տվողը ոնց որ ձեռառնելու պես ես մի բաներ գրել, ես պարում եմ թաշտինագով, ես լավ ա ստացում իմ մոտ, բան ես ձեռեր առնում մթով, հասկանում եք, ես իրա հավատքի մանուկ հասակն ա խոսում, ինքը չի խոսում, ես ինչի չեմ նեղանում իրանից, Աստված ինչի չի մեղք համարում այդ իրա համար, այդ ասել, այդ ձեռառնել, որտեղ ինքը չի հասկանում, հլը մանուկ ա, հլը պետք ա մեծանա իրա, պետք ա քննի, Աստվածաշնչի մեջ եթե գրված ա պարեք, պարեք ուրախացեք, Իսրայելի ժողովուրդը պարելով դուրս եկան ասմատապանակի առաջ, Դավիթն էր պարում եւ այլը, իսկ ես ձեռ առնում թաշտինագով պարենք, սոկով են ես անում, են անում, սաղ հոգևոր ա, սիրելի քորիզ եւ եղբայրս, Աստվածաշնչը հոգևոր գիրք ա, եթե ես հոգևոր հասկանամ Աստվածաշնչը, մտնեմ հոգու մեջ, Քրիստոսը պարեց, ես էլ կպարեմ, աշակերտները պարեցին, ես էլ կպարեմ, Դավիթը պարեց, ես էլ կպարեմ, չպարեցին, ես էլ չեմ պարի, այսինքը, պահ պարագա, որ գա իմ երեխու հարսանիքի, պետք է պարելով նվերը տանես կրոջը, թե կամ երեխու, թե սենց ինչ-որ սովորություններ կան, չանես դա, դա գայթակղություն ա, դա հայությունը ասու անլին գալի, կամ դրա մեջ լավ ինչ վատ բան կա, եթե չանեմ, ինչ վատ բան կա, որ չանեմ, կարա կասեմ, պարելու մեջ վատ բան կա, եթե իմ սիրտը պարելուն տրված չի, եթե իմ սիրտը ես չեմ առհամարում Աստվածաշնչում, միշտ պարում եմ, բան էսի ուրիշ է, բայց որ եկել է պահը, Պողոս առաքյալն ասում է, ես համարձակ կմտնեմ կռա, տուն ու կուրքի միս կուտեմ, կուրքի զոհվածի միս կուտեմ, դուք հասկանում եք ես հասկացողության գագաթնակետը, սրբությամբ գագաթնակետը, Պողոս առաքյալն ասում է նաև, որ ամբեքի հետ ամեն բան էլ է, որ Քրիստոս շահ է,
Ես այսօր Պարելուն կամ Սոկով են հաղորդություն ընդունում, թե գինիով, թե հացով, թե թթխմոր, թե հենց սրանք երևույթներ են ձևական, տեսանելի։ Հոգով ես պետք է հաղորդություն ընդունեմ, հոգով պետք է արյունը խմեմ Քրիստոսի։ Այս ժամանակ ես կլինեմ Սուրբ ու իմ ամեն արարքը կլինի ճշմարիտ ու Աստված կարդարացնի իմ ամեն արարքները։ Սա պետք է հասկանանք, սրա համար պետք է հոգևոր հասակ սիրելներ, աղոտ կարեք հասակով մեծացեք։ Հասակով մեծացեք, որ ամեն մի սրտից բանը խշմտանք չլինի ձեզի։ Եղում կգ մի քիչ կտրես կամ ձև տաս, խշմտանք կլինի, ասես մեղք եմ գործ։ Այդ ժամանակ, որ հոգիդ Աստված վերցրես, դժոխքում ես հայտնվելու։ Ազատվեք ամեն բանից։ Այսքան ավելի շինության համար, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։